Երեք ամբողջ օրը մի շնչի տակ կատարվել են ընտրախախտումներ։ Այդ առումով ՔՊ-ն շուտով կգերազանցի անգամ 95-96 թվականների բեսպրեդելը։ Ահազանգները շատ էին, ընտրատեղամասերի մոտ Սարիկ Մինասյանի խանութ-շտաբ կար, ընտրողների մի մասը նախ մտնում էր այնտեղ, հետո նոր ընտրատեղամաս, հետո էլի էին մտնում, այնտեղ հետ գնում էին, ամբողջ օրը կուտակումներ էր։ Տեղի ունեցավ ավականու թեկնածուի ձերբակալություն, խոսվեց ջավախքից ընտրողներ բերելու մասին, մարդիկ պարզել էին, որ իրենց տան վրա տասնյակ գրանցվածքներ կան, մամուլում գրվեց Գյումրու խաղամոլների հաշվին լիցքավորումներ էին անում, որ ՔՊ-ի օգտին քվեարկեն ու դժվար լինի բացահայտում, արձանագրվեց ընտրողների ուղղորդում, բաց քվեարկություններ, իսկ քվեների հաշվարկի ժամանակ նաև լույսերը տարան, ինչը սովորաբար լինում է ընտրությունների դեպքում, գրանցվեցին դիտորդների ահաբեկումներ, լրագրողների նկատմամբ ճնշումներ եւ այլն, ու այդ բոլորը ՔՊ-ականների կողմից եւ այդ ամենով հանդերձ շատ վատ արդյունք ՔՊ-ի համար։ Ընդունելով պարտությունը Նիկոլը ասում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին ազատորեն ընտրություն կատարելու հնարավորություն ունի։ Իսկ ես վստահորեն կասեմ, որ ի տարբերություն Փաշինյանի կենացների ՔՊ-ն ամեն ինչ արեց, որ ազատ ընտրություններ չլինեն։